Բանգևորքյան փաստորեն ընդդիմադիր խմբակցությունների հետ քննարկումներից հետո իշխանությունը հայտարարեց, որ հունիսի 20-ին գնալու են արտահերթ ընտրությունների։ Նախ ինչպես եք վերաբերվում սրան, արդյոք սա երկրում ստեղծված իրավիճակի հանգուցալուծում կարող է լինել, թե ոչ, հաշվի առնելով նաև ընդդիմադիրների, արտախորհրդարանական ընդդիմադիրների հայտարարությունները։ Ես արդեն մի քանի անգամ իմ ելույթներում ասել եմ, որ հանգուցալուծումը նման ճգնաժամային իրավիճակներում, բնականաբար դրանք ընտրություններն են, որտեղ ընտրությունների միջոցով ժողովուրդը պետք է վերահաստատի իր կամքը այս կամ այն ուրեմն մասնակիցի օգտին, բայց այստեղ շատ կարևոր է հասկանալ լարվածության այն մթնոլորտը, որի պարագայում պետությունը գնում է ընտրությունների, որովհետև մենք պետք է հասկանանք, որ ցանկացած ընտրություն դա նաև շոկ է, իսկ մենք հիմա դեռ այդ շոկային իրավիճակից հետ պատերազմեն դուրս չենք եկել, դրան գումարվում է նաև հանրային այս շիկացած լարված մթնոլորտը, այդ փոխադարձ ատելությունը, որը որ վերջի շրջանում շատ ավելի թեժացել է և շատ մեծ մտահոգության տեղիք է տալիս, և այս պայմաններում գնալ ընտրությունների բավականին մեծ խնդիրներ կարող է սա իրենից ենթադրել։ Օրինակ ինչ խնդիրներ, պարոն Գևորքյան, դեռ 4 ամիս ժամանակ կա արտահերթ ընտրությունների համար, դե իհարկե մինչ այդ քարոզ արշավ եւ այլն, բայց դեռ ժամանակ կա։ Ինչ խնդիրներ եք դուք տեսնում։ Դե ես քիչ առաջ ասացի արդեն, պետք է շատ լայնածավալ աշխատանք տարվի հանրային հարթակում, բոլոր կողմերի կողմից, որպեսզի այս լարվածությունը ժողովրդի մեջից դուրս գա, որտեղ մենք հստակ տեսնում ենք, որ իրավիճակը քանի գնում ավելի է բարդանում, և փոխադարձ այդ լուտանքը, փոխադարձ այդ վիրավորանքները, որում բառամթերքը թույլատրելի սահմանների շատ ավելի հեռու է, քան կարելի է ենթադրել, բերել հասել է այնպիսի մի բարդ իրավիճակի, որ դրանից ըստ տրամաբանության արդեն համապատասխան եզրակացություններ կարելի անել։ Իհարկե դրանք կանխատեսումներ են, ոչ չի ասում, որ այդպես պետք է անպայման լինի, բայց ամենը խոսում է այն բանի մասին, որ ընտրությունները կլինեն շատ լարված և բարդ մթնոլորտում։ Այս իշխանությունը շանսեր ունի նորից վերարտադրվելու ըստ ձեզ, որովհետև ըստ էության ընդդիմությունը հայտարարում է, որ խորհրդարանական ընդդիմությունը գոնե հայտարարում է, որ համաձայնեց ընտրություններին, որովհետև իշխանություններին հեռացնելու միակ տարբերակն էր սա մնացել։ Ես ձեզ վստահաբար ասում եմ, որ մեր երկրում իշխանությունը պատկանում է ժողովրդին, և ժողովրդը ինքը պետք է որոշի ըստ էության ում է հանձնում իր վստահության կվեն, ում կհանձնի այդ ուժն էլ կստանձնի իշխանությունը, և հուսանք, որ կփորձի արդարացնել ժողովրդի այն եղձերը, առաջադրված այն պահանջները, որոնք որ ըստ էության այսօր մեզ համար չափազանց էական են։ Արդար և թափանցիկ ընտրությունների հույս ունեք, պարոն Գևորքյան, օրինակ կարծիքներ են հնչում, որ հնարավոր է իշխանությունը վարչական ռեսուրս օգտագործի, ինչ-որ տարբեր ապօրինություններ լինեն, հաշվի առնելով նաև, որ նախկին իշխանության ներկայացուցիչներն են հայտարարել, որ մասնակցելու են արտահերթ ընտրություններին։ Մենք պետք է հույս հայտնենք, որ նմանատիպ խախտումներ, նմանատիպ կեղծիքներ չպետք է լինի, և կողմերից յուրաքանչյուրը պետք է խույս տա որևէ ձևով, որևէ կերպ չվիճարկելու համար ժողովրդի ազատ անաչառ կամքի արտահայտումը։ Միայն հույս հայտնել, պարոն Գևորքյան, ձեր կանխատեսումների ինչի մասին են։ Ես չեմ կարող կանխատեսում անել, որովհետև նորից եմ կրկնում, պետք է հույս հայտնենք, որ նմանատիպ որևէ գայթակղության կողմերից ոչ մեկ չի դիմի, որտեվ կետորում դրված է իշխանության համար պայքարը։ Շատ լավ, ընտրական օրենսգրքի մասին այս փուլում այսպես քննարկվում է ընտրական գործող օրենսգրքով, թե փոփոխված օրենսգրքով ընտրությունների գնալու տարբերակը, դուք որ տարբերակին եք առավել հակված, որ պարագայում առավել այսպես թափանցիկ, առավել հավասար պայմաններով ընտրություն կարելի է ապահովել։ Ես այս պահին չեմ կարող ընտրական օրենսգիրքը ամբողջությամբ ձեզ մեկնաբանել և ասել, որ դրույթի վերաբերյալ ինչ դիրքորոշում պետք է լինի ըստ էության, բայց միևնույն ժամանակ պետք է ամրագրենք, որ գործող ընտրական օրենսգիրքը պետք է ենթարկի որոշակի փոփոխությունների, որի արդյունքում նոր հնարավոր կլինի խոսել այդ ընտրությունների որակի մասին։ Օրինակ շատ քննադատվում էր, քննարկվում էր ռեյտինգային ընտրակարգը, սա պետք է պահպանվի, թե ոչ ըստ ձեզ։
Գիտեք, պետք է նայեք նորից նախկին ընտրությունների փորձին եւ այդ փորձից ելնելով ռեյտինգային ընտրական համակարգը ըստ էության շատ դժվար է հիշել, թե ինչպես է իրեն դրսևորել դրական իմաստով եւ այսօր ռեյտինգային ընտրական համակարգի շուրջ կարծիքները ըստ էության կիսվում են եւ կամ երեք շրող մասը մասնակիցների ովքեր որ իրավաբան են եւ նաեւ համապատասխան ոլորտի ներկայացուցիչներ գտնում են, որ ռեյտինգային համակարգը շատ խնդրահարույց է նմանատիպ ընտրություններ կազմակերպելու համար։ Այդ իսկ պատճառով այս հարցը պետք է քննարկվի։ Ենթադրում եմ, որ հաջորդ շաբաթ այդ նախագիծը կլինի լիագումար նիստերին եւ փորձենք նաեւ այստեղ հասկանալ ի վերջո որ ճանապարհով է գնում իշխանությունը։ Շատ լավ, օրինակ կարծիքներ են հնչում, որ ընտրություններ հնարավոր է չլինեն եւ այս թեզը, որ հունիսի 20-ին լինելու են արտահերտ ընտրություններ, իշխանության կողմից հրապարակ նետված հերթական կեղծ օրակարգը կարող է լինել։ Դուք ինչ եք կարծում այս տեսակետների մասին։ Օրինակ արտախորհրդարանական ընդդիմությունը հայրենիք փրկության շարժումը այսօր հայտարարեց, որ վստահ չեն, որ լինելու է այդ արտահերտ ընտրությունները։ Ոնց մեկնաբանեմ ինձ ասածը, ոչ մեկի ասածը չեմ ուզում մեկնել։ Դուք վստահ եք, որ լինելու են արտահերտ ընտրությունները։ Ես հիմք եմ ընդունում այն, ինչ որ այս պայդրությամբ կողմերից երկուսը կամ երեքը հնչեցրել են։ Հիմա զարգացումները ցույց կտան արդեն, ինչ որ մի բան ակնկալվում է, թե չի ակնկալվում։ Դուք մասնակցելու եք քաղաքական գործընթացներին, պարոն Գևորքյան։ Ես այս պահին որևէ կոնկրետ առաջարկություն որևէ մասնակցության վերաբերյալ չունեմ, եթե կլինի քննարկեմ, իսկ մնացած բոլոր առումներով կարծում եմ, որ այսօր յուրաքանչյուր քաղաքացու պարտքն է նպաստել պետության այս ճգնաժամից դուրս բերելու համար եւ դրա համար յուրաքանչյուր մարդ պետք է իր գործը աշխատի լավ անել այս հարթակում թե մեկ այլտեղ։ Հնարավոր է կրկին իշխանության հետ գաղքնդրությունների եւ այլն։ Ես արդեն քաղաքական դիրքորոշում եմ հայտնել վաղուց։ Եվ պարոն Գևորքյան, կխնդրեմ անդրադառնաք նաև բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարի եւ լրագրողի միջև տեղի ունեցած միջադեպին, ձեր գնահատականը սրան։ Բռնությունը անթույլատրել է եւ դատապարտել է։ Եթե մարդը ստանձնում է պաշտոն, ապա պետք է նաեւ այդ ստանձնած պաշտոնից բխող բոլոր սահմանափակումները, բոլոր տեսակի արգելքները իր համար ընդունի որպես ամենակարևորագույն օրենք։ Շնորհակալություն։